Տիկնայք եւ պարոնայք, հարգելի բարեկամներ, սիրելի հյուրեր, ջերմորեն ողջունում եմ Հայաստան-Ֆրանսիա ապակենտրոնացված համագործակցության 5-րդ համաժողովի մասնակիցներին, եղբայրական Ֆրանսիայի մեր գործընկերներին։ Բարձր են գնահատում Ֆրանսիայի աջակցությունը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ ժողովրդավարությանը հետագա ամրապնդմանը։ Բարձր են գնահատում նաև երկկողմ եւ եվրոպական ձևաչափով ցուցաբերվող Ֆրանսիայի օժանդակությունը Հայաստանի պաշտպանական կարողությունների եւ տնտեսական դիմակայունության ամրապնդմանը, ինչպես նաև աջակցությունը Հայաստան-Եվրամիություն գործընկերության ընդլայնմանը, Եվրոպային առավել մոտենալու մեր ցանկություններին։ Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև բազմաոլորտ համագործակցության ամենադինամիկ ուղղություններից մեկի՝ ապակենտրոնացված համագործակցության այս խոշոր համաժողովի կազմակերպումը Գորիսում բնական եւ սպասելի է, հաշվի առնելով Հայաստանի համար ռազմավարական նշանակություն ունեցող շրջանների եւ դրանց թվում առաջնահերթ Սյունիքի մարզի զարգացման եւ դիմակայունության բարձրացման նպատակը։ Այս հստակ քաղաքական կամքին մասին է խոսում այսօր Գորիսում կայանալիք Ֆրանսիայի պատվավոր հյուպատոսի գրասենյակի պաշտոնական բացում։ Հուսով ենք, որ ի կատարումն մեր երկու կառավարությունների միջև ձեռք բերված պայմանավորվածության մոտ ապագայում Սյունիքում կտեսնենք ֆրանսիական ընկերությունների ներգրավումը ռազմավարական նշանակության ենթակառուցվածքային նախագծի իրականացման գործում։ Պատմական բարեկամության վրա խարսխված մեր պետությունների միջև հարաբերությունները գտնվում են աննախադեպ բարձր մակարդակի վրա, նպատակ ունենալով նաև օժանդակել Հայաստանին հաղթահարելու տարածաշրջանային մարտահրավերները։ Շարունակաբար ընդլայնվում է համագործակցությունը բոլոր, ներառյալ ռազմավարական ոլորտներում, որտեղ օրեցօր ամրապնդվում են մեր կապերը։ Ցանկանում եմ հատուկ ընդգծել օրեր առաջ Երևանյան երկխոսության միջազգային համաժողովի շրջանակներում Ֆրանսիայի Եվրոպայի եւ արտաքին գործերի նախարար Բարոյի այցը Հայաստան, որի ընթացքում նախարար Բարոն մասնավորապես հայտարարեց Հայաստանում նոր ներդրումներ կատարելու Ֆրանսիայի որոշման մասին։ Սա հերթական անգամ փաստում է Հայաստանի տնտեսական զարգացման, ենթակառուցվածքների կայացման գործում Ֆրանսիայի աճող հետաքրքրության եւ էական նպաստ է բերելու այս կարևոր հանձնառությանը։ Հարգելի ներկաներ, Հայաստանի Հանրապետությունը, չնայած առկա բոլոր մարտահրավերներին, վճռական ջանքեր է գործադրում տարածաշրջանում տևական խաղաղության հաստատման համար, հիմք ընդունելով տարածքային ամբողջականության, ինքնիշխանության եւ սահմանների անխախտելիության սկզբունքը, որոնք փոխադարձաբար հարգելու հանձնառությունը Հայաստանը եւ Ադրբեջանը ստանձնել են Ալմա-Աթայի հռչակագրով եւ քանիցս հաստատվել են հետագայում։ Մենք հետևողականորեն հանձնառու ենք Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Ինչպես գիտեք, Հայաստանը եւ Ադրբեջանը հայտարարել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի տեքստի շուրջ բանակցությունների ավարտի մասին։ Հայաստանը պատրաստ է անհապաղ ստորագրել եւ հետագայում վավերացնել այն։ Կարող եմ վստահեցնել, որ կողմերի բոլոր մտահոգությունները հասցեագրելու ամենահստակ, ուղիղ եւ ամենակարճ ճանապարհը համաձայնագրի ստորագրումն ու վավերացումն է, որով խաղաղ համակեցության դարաշրջան կբացվի մեր տարածաշրջանում։ Տիկնայք եւ պարոնայք, Հայաստան-Ֆրանսիա ապակենտրոնացված համագործակցության 5-րդ համաժողովի անցկացումը Սյունիքում եւս խաղաղության եւ համագործակցության հստակ ուղերձ է պարունակում։ Կայուն խաղաղության գրավական է նաև տնտեսական փոխկապակցվածությունը եւ տարածաշրջանային համագործակցությունը, որը նպաստելու է փոխվստահության մթնոլորտի ձևավորմանը տարածաշրջանում։ Սյունիքը կարող է դառնալ համագործակցության ռազմավարական հենակետ, որտեղ ենթակառուցվածքների, տրանսպորտի, էներգետիկ ոլորտներում համատեղ ծրագրեր կծառայեն ոչ միայն Հայաստանի, այլև ողջ տարածաշրջանի, ինչպես նաև ավելի լայն տարածաշրջանի շահերին։ Մեր նպատակն է ձևավորել խաղաղ եւ անվտանգ տարածաշրջան, որտեղ հակամարտությունների փոխարեն կգերակայի համագործակցությունը, փակ սահմանների փոխարեն դարպասները եւ սպառնալիքի փոխարեն փոխադարձ հարգանքի վրա կզարգանան միջպետական հարաբերությունները։ Սա է առաջ շարժվելու մեր տեսլականը եւ այս միջոցառումը Սյունիքում դրա խոսուն վկայությունն է։ Այս համատեքստում Հայաստանի կողմից առաջարկվել է խաղաղության խաչմերուկ նախագիծը, նպատակ ունենալով զարգացնել Հայաստանի եւ մեր անմիջական եւ լայն տարածաշրջանի հարեւանների միջեւ հաղորդակցությունների զարգացումը։ Հայաստանի կառավարությունը մեծապես արժևորում է Ֆրանսիայի հետևողական ջանքերը, որոնք ուղղված են միջազգային իրավունքի համաձայն տարածաշրջանում կայուն եւ տևական խաղաղության հաստատմանը։ Հարգելի գործընկերներ, վերադառնալով այսօրվա առիթին, հարկ եմ համարում նշել, որ Հայաստանի եւ Ֆրանսիայի միջեւ ներառյալ տեղական մակարդակով բարեկամական կապերի խթանման գործում կարևոր դերակատարություն ունեն նաեւ ֆրանսահայերը։ Նրանցից շատերը ներգրաված լինելով Ֆրանսիայի ռեգիոնալ, քաղաքային խորհուրդներում, նպաստում են Հայաստան-Ֆրանսիա ապակենտրոնացված համագործակցության զարգացմանը։ Մեզ համար ոգևորող է նրանց մասնակցությունը այսօրվա համաժողովին։ Տիկնայք եւ պարոնայք, ամփոփելով խոսքս, համոզված եմ, որ համաժողովի քննարկումները հայ եւ ֆրանսիացի գործընկերների միջև շփումներն իսկապես կլինեն արդյունավետ եւ ձեռք բերված նոր պայմանավորվածությունները կարևոր լիցք կհաղորդեն Հայաստան-Ֆրանսիա ապակենտրոնացված համագործակցությանը։ Ապակենտրոն համագործակցության յուրաքանչյուր օրինակ առանձին վերցրած մի նոր թելով էլ ավելի ամրացնում Հայաստան-Ֆրանսիա համագործակցության անսասան առանցքը։ Մաղթում եմ հետաքրքիր եւ արդյունավետ քննարկումներ։ Շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։